Ազգուշ ջան, ինչ ես անում? Մի 5 րոպեից կլոնը սկսում է։ Ասկուշ ջան, միացրու ֆուտբոլը նայեմ, այսօր կրկնությունն է, կլոնն էլ վաղն են կրկնելու, վեն վաղը կնայես։ Է, բիձուկ ջան, չեղավ, ես ինք կնիկը չեմ, որ պտի կրկնություն նայեմ, ես պտի իշնեմ շենքում սաղին պատմեմ, ոչ թե ինչ-որ մեկը ինձ պտի պատմի սերան, չեղավ, բիձուկ ջան։ Ասկուշ ջան, մամա ջան, մորքու ջան, տատի ջան, միացրու խնդրում եմ ֆուտբոլը նայեմ, միակ ուրախությունը սետա։ Շատ իզուր ես խնդրում, չես հասկացել որ սաղ կյանքումդ ինչ խնդրել ես, մի անգամ քո խնդրանքը չեմ կատարել, ես պրինցիպիալ կնիկ եմ, կլոնն ենք նայեմ։ Չես միացնում։ Չէ։ Դե ես ինքս կմիացնեմ։ Փոխեցիր։ Հա։ Լավ խաղա։ Շատ։ Դե արս տացի։ Պրինցիպիալ բարավես։ Ես էլ պրինցիպիալ վիզա եմ։ Էլ տենակով է հաղթ։ Ես էլ որ գնում գալիս ես էլ ջարդված ոտը չի ծավում։ Չէ, չի ծավում։ Դերսը կծավա։ Ապ։ Հերիք հեղավ, միացրում։ Ես ինձ ես կպում այա։ Բուլտային հեղափոխություն։ Ֆուտբոլ, ֆուտբոլ։ Ախի, էնապոտ չես նայել։ Էլեմենտը։ Հեսա, հեսա ինչ ուզում ես արա, ինչ ուզում ես նայի։ Էլեմենտը դուստը։ Ֆուտբոլ, ֆուտբոլ։ Ես երեկվա խաղը, չի՞։ Հա։ Կրկնություն է։ Հա։ Ատերսել եմ ես խաղը։ Հա։ Հաշիվ ասեմ, ասեմ։ Հավեր ասկուշ, հաղաչում է, միակ ուրախություն ես եսա, մի ասա։ Ասելու բան էլ չկա, 90 րոպե խաղացին մի հատ գոլ չկարացան խփեմ։ Թո ես քո, ծշվում եմ ես պառավից։ Սկատինա։ Վախեցաշ։ Չէ։ Դու գիտես ես ով եմ։ Իհ, ավոշ չգիտեմ։ Բա ինչի չես վախենում։ Դուք երևի չգիտեք, բայց ես ձեր քրոջ հետ 36 տարի արդեն ամուսնացած եմ։